Բարև ձեզ, ես Եղազարյան Մանեն եմ։ Սա թվային գրագիտություն և համակարգչային գիտություն առարկայից իրականացված նախագծային աշխատանքի վերջ արդյունքներից մեկն է։ Ես սովորում եմ Վարդենիսի Էդվարդ Պողոսյանի անվան համար 2 հիմնական դպրոցում, 7-րդ դասարանում։ Առաջին, ես այսօր ցույց կտամ, թե ինչպես պետք է մուտք գործենք Canva։ Առաջի հերթին որոնման դաշտում գրում ենք Canva, իսկ հետո մեր մոտ կբացվի սա և այսպիսով մենք մուտք կգործենք։ Մեր մոտ կբացվի այս էջը և մենք սեղմենք թիմը։ Այստեղ կբերվի մեր Gmail-ը, որպեսզի հաստատենք, որ մենք ենք։ Սեղմենք continue և կբացվի Canva-ն։ Քանի որ ես նոր բացեցի այս էջը, այստեղ աշխատանքներ չկան, և հիմա մենք կփոխենք էջը։ Սեղմ։ Այս ամենից հետո սեղմենք продолжить և հետո կբացվի մեր դպրոցի հիմնական էջը, որտեղ էլ կան մեր բոլոր կատարված աշխատանքները։ Եթե մենք սեղմենք զինի վրա, ապա մենք կտեսնենք մեզ առաջարկվող տեսքը։ Եթե սեղմենք էլեմենտի վրա, ապա այստեղ կարող ենք գտնել տարատեսակ էլեմենտներ։ Տեքստի վրա սեղմելով կարող ենք ավելացնել տեքստը, ինչպես նաև դրա տարբեր տեսակները։ Այստեղ կարող ենք ներբեռնել մեր նկարները, իսկ դրձի միջոցով մենք կատարում ենք նշումներ, իսկ այստեղ մեր կատարված բոլոր աշխատանքներն են, իսկ մենք մեր պատրաստած այգաշարով կարող ենք կիսվել շեյրի միջոցով, սեղմում ենք այստեղ, իսկ այստեղ գրում ենք, իսկ այստեղ գրում ենք ինչ-որ մեկի անունը և սեղմում շեյր։ ԵՒ արդեն մեր սայկաշարը ուղարկվեց։ Հուսով եմ օգտակար էր մեր տեսանյութը, շնորհակալություն դիտման համար։